Աշխարհում ես աղջին քաշի, քանի որ ջանես ինձ համար, անմահական ջրով լիքն ոսկե փնջանես ինձ համար, նստիմ վրեժ շվականիս, զարբա բրանիս ինձ համար, սուչ սիմացի է են են սպան է, սուլտան ու խանիս ինձ համար, ինչ կուլիմ եք հիդըտ խոսի, Հեբոք զայատնովո յարիս, շուխկս աշխարըտ բրնել է, արիգա գիդեմեն պարիս, հուդով հիլ, միխակ, վարդ, մանիշակ, սուսան բարիս, գարմրագուն դաշտի ծաղի, հովտած շուշանիս ինձ համար, Մեխոսք ունիմ իլ թիմազով, անգաջարաղով աչկիլուս, սրտում ես ինթիզար ունիմ կուտիսն բարով աչկիլուս, զայոտնով են ասած զալում, իս են մահին մահչի մասի, հենչ հագարի դունվր ես լաս, մազր շախտանով, աչկիլուս, Իսկ հողիմետ ընչին մի դիգավայիտ կանի նմանիս, Իս նողին մեջլոն կոշինիս, լեյլու դիդարի նմանիս, Աշխարումն իմն դունիս, բեմորվատիս, մորվատ չունիս, Պրուշներդ նաբատ ունիս, ղանդու շակարի նմանիս, Ոնց նիմանամ ես չապչարի, Աչքեմ ես կատում է արին, Զայատնովը նազլու յարին գնաց, լոքարի նմանիս։ Ուստի գգազղարիկ բուլբուլ, դու միլացնի ես իմ լալու, դու վարդ բրտրը ես գոզալին, դու միլացնի ես իմ լալու, արի բուլբուլ խոսի բարն, ովնվի քո էգած սարն, չի վարդներից ինձ իմ յարն, Դու միլացրի ես իմ լալու, աշխարում ես աղջին քաշի, քանի որ ջանիս ինձ, ամա զայատնովան մեր բոլոր հայուհիների համար։ Բարի երեկո, հարգարժան հյուրեր, տիկնայք և պարոնայք։ Շնորհակալություն հայուհի կանանց մեծարման երեկոյին ներկա գտնվելու համար։ Ես իրով բեմ եմ հրավիրում միշտ գեղեցիկ և միշտ բարեհամբույր համազգային վստահության խորհրդի նախագահ Աստղիկ Խաչատրյանին։ Համեցիկ։ Երեկոն իր հաճելի ներկայությամբ բացեց Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, Կոմիտաս մեդալակիր, հանրային ռադիոյի բազմավաստակ խոսնակ Սարգիս Նաջարյանը։ Հարգելի ներկաներ, արդեն 10 տարի շարունակ համազգային վստահություն խորհուրդը կազմակերպում է տարվա հայուհի մրցանակաբաշխությունը։ Շնորհակալություն ենք հայտնում բոլոր հայուհիներին, քանզի նրանց յուրաքանչյուրի մրցանակը արտացոլում է բոլոր հայ կանանց հավաքական կերպարը։ Անվանակոչվող հայուհիները այս բարձր պատվին են արժանացել զանգվածային լրատվամիջոցների կոնտենտ վերլուծության և փորձագիտական գնահատականների արդյունքներով։ Եվ այսպես, համազգային վստահություն տարվա հայուհի 2021 ամենամյա մրցանակաբաշխությունը հայտարարում ենք բացված։ Հայուհի 2021 ընտրական փուլում ակտիվ մասնակցություն են ունեցել տարբեր տարիներին հայուհի մրցանակների արժանացած Նելի Դուրյանը և Տիկին Նաիրա Նահապետյանը։ Այժմ նրանք կողջունեն ձեզ, որի համար շնորհակալ ենք։ Նրանք օգնել են, որպեսզի մենք ընտրության հարցում ավելի կարողանանք ճիշտ կողմնորոշվել։
Եվ այսպես բեմեն գրավիրում փոքր հեկերի նախագահ Նաիրա Լաբեջյանին, հասարակական անվտանգության ապահովման գլխավոր վարչության պետի տեղակալ ոստիկանության գնդապետ Նեյլի Դուրյանին, Ուզում եմ շնորհավորել, ուզում եմ շնորհակալություն հայտնել համազգային վստահության խորհրդին, նախագահ Ասիկ Խաչատրյանին նման գեղեցիկ տոներ, ինչու՞ չէ, կազմակերպելու համար եւ մեզ մեկ անգամ եւս հիշեցնելու, որ մենք կարեւոր ենք, որ մենք հայուհի ենք, որ մենք կատարում ենք աշխատանք, որը գնահատվում է ժողովրդի կողմից։ Եվ մեր մի փոքր գոնելումայով կարողանում ենք մեր հայրենիքի համար ինչ-որ մի բան անել, շնորհակալություն։ Եվ թույլ տվեք շնորհավորել բոլոր մեր հայուհիներին, որոնք այսօր կստանան մրցանակ։ Բարի երեկո, սիրելի հայրենիքներ, ես ուզում եմ շնորհակալություն հայտնեմ Աստրիկ Խաչատրյանին իսկապես այս գեղեցիկ օրերը կազմակերպելու, այս գեղեցիկ տոնը կազմակերպելու մեր հայրենիների համար եւ մաղթեմ մեր նոր այն կանանց, որոնք մտնում են գործարար աշխարհ եւ կարողանում են մեր հայ ազգի մի փոքր օգնություն ցույց տալ եւ կարողանան, որ իրանք լինեն այն կանայք, այնպիսի կանայք, որ կարողանան ձեռքը մեկնել մեր տղամարդկանց կողքին կանգնել։ Միշտ էլ հայկինը եղել է արարող, միշտ էլ եղել է գեղեցիկ եւ ուժեղ։ Գեղեցկության կողքը նա ունեցել է սարսափելի ուժ։ Ու ես ուզում եմ շնորհավորել բոլոր այն գեղեցկուհիներին, որոնք որ այսօր կստանան այդ մրցանակները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ներկայացնենք առաջին անվանակարգը։ անվանակարգ բժշկության բնագավառում ներդրած ավանդի համար Մրցանակը հանձնում է կինոդրամատուրգ, դոցենտ Լևոն Գալասյանը։ Բժիշկ ուրոլոգ Ժասմեն Մեսրոպյանը 1980 թվականից աշխատում է Նաիրի բժշկական կենտրոնի ուրոլոգիական ծառայությունում։ Մասնակցել է Հայաստանում բազմաթիվ հեղինակավոր միջազգային գիտաժողովների եւ ԱՄՆ-ում ուրոլոգիական ասոցիացիայի գիտաժողովին։ Տիրապետում է էնդոսկոպիկ եւ բաց վիրաբուժության, կոնսերվատիվ ուրոլոգիայի նորագույն մեթոդներին։ Հանդիսանում է Հայաստանի ուրոլոգների ասոցիացիայի անդամ։ Մասնագիտական հմտությունների շնորհիվ Ժասմեն Մեսրոպյանը հանդիսանում է Նաիրի բժշկական կենտրոնի անփոխարինելի եւ ամենասիրելի բժիշկներից մեկը, ով իր գործի նվիրյալ լինելուց բացի նաեւ սիրված մայր է եւ հոգատար տատիկ։ Ժասմեն Մեսրոպյան։ Տարվա հայուհի մրցանակը ստանում է Նաիրի բժշկական կենտրոնի բժիշկ ուրոլոգ Ժասմեն Անդրանիկի Մեսրոպյանը։ Այս մեծ անակնկալի համար ես շնորհակալ եմ իմ կոլեկտիվին, բայց առաջինը լինելով հանդերձ ես հայուհու այդ մեծագույն կոչումը նվիրում եմ բոլոր այն հայուհիներին, որոնց զավակները որվեցին մեր հայրենիքի պաշտպանության համար։ Այժմ հաջորդ անվանակարգը։ Անվանակարգ Grand Prix առողջապահության բնագավառում ակտիվ գործունեություն ծավալող տարվա բուժկազմակերպիչ Բժշկական գիտությունների թեկնածու, լյարդաբան վարակաբան, Վիոլետա բժշկական կենտրոնի գլխավոր բժիշկ, Աստղիկ բժշկական կենտրոնի վարակաբան, լյարդաբան Վիոլետա Սարգսյանն այն բացառիկ մասնագետներից է, ով իր աշխատասիրության, անսահման նվիրումի, մասնագիտական բարձր որակների շնորհիվ կարողանում է անմիջապես հավատ ու վստահություն ներշնչել հիվանդին։
Լինելով մեր երկրում այս ոլորտի լավագույն մասնագետներից, նա հանդիսանում է Հայաստանում բացառիկ համարվող լյարդի փոխպատվաստման վիրահատական թիմի առանցքային բժիշկներից մեկը։ Համառ աշխատանք, մշտական կատարելագործում, մարդկային լավագույն որակներ եւ իհարկե բարձր պրոֆեսիոնալիզմ։ Ահա այն հատկանիշները, որոնցով օժտված է Վիոլետա Սարգսյանը։ Վիոլետա Սարգսյան։ Տարվա հայուհի մրցանակստանողը Վիոլետա բժշկական կենտրոնի գլխավոր բժիշկ, բժշկական գիտությունների տեխնացու Վիոլետա Ալբերտի Սարգսյանը։ Եվ Սոնա Սարգսյանը։ Նրա դուստրը ով անցած տարի արժանացել է տարվա երիտասարդ հայուհի մրցանակին, երկու հայուհի միևնույն ընտանիքում։ Շնորհակալություն նման իրահատուկ մրցանակի համար։ Բոլոր մրցանակներն էլ կարևոր են։ Հայուհու մրցանակը առավել պարտավորեցնող է։ Եվ յուրաքանչյուր հայուհի արժանի է ավելի մեծ մրցանակների։ Շնորհակալություն մրցանակաբաշխության կազմակերպիչներին, Համազգային վստահության խորհրդին, Աստղիկ Խաչատրյանին իր հիանալի թիմով, Սարգիս Նաջարյանին մրցանակաբաշխությանը նման հնչեղություն տալու համար։ Այս մրցանակը ինձ համար մրցանակների մրցանակ է։ Անչափ ուրախ եմ և պարտավորված։ Առավել ուրախ և հպարտ եմ, որ իմ դուստրը Սոնա Սարգսյանը նույնպես ստացել է տարվա երիտասարդ հայուհու մրցանակը և մեր աշխատավայր Վիոլետա բժշկական կենտրոն ենք տանելու երկու մրցանակ։ Շնորհակալություն համազգային վստահությանը, մրցանակաբաշխության կազմակերպիչներին, իմ ուսուցիչներին, այն գիտելիքների համար, որի շնորհիվ ես հասնում եմ այս հաջողություններին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Անվանակարգ։ Կառուցկաբանության բնագավառում բուժման լավագույն մեթոդներ կիրառելու համար։ Փանարջյանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնի օնկոգինեկոլոգիայի բաժանմունքի ուռուցքաբան գինեկոլոգ Սիրան Խաչատրյանն աշխատում է այստեղ 2009 թվականից։ Բաժանմունքում իրականացվում է օնկոգինեկոլոգիական պրակտիկայում ընդունված վիրաբուժական բոլոր միջամտությունները, ինչպիսիք են փոքր կոնքի օրգանների վիրահատություններ, արգանդի, ձվարանի, արգանդի պարանոցի, չարորակ ուռուցքների ընդլայնված վիրահատություններ և կանանց սեռական օրգանների բարորակ ուռուցքների վերականգնողական միջամտություններ։ Բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Գագիկ Ջիլավյանի գլխավորությամբ Սիրան Խաչատրյանի հետ համատեղ իրականացրած բարդ վիրահատական միջամտությունները, ինչպես նաև վերջերս ժամանակակից սարքավորումներով համալրված բաժանմունքը օգնում են հազարավոր կանանց առողջության պահպանմանն ու բարելավմանը։ Սիրան Խաչատրյան։ Տարվա հայուհի մրցանակը ստանում է Փանարջյանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնի ուռուցքաբան գինեկոլոգ Սիրան Խաչատրյանը։ Շնորհակալություն հայտնել ազգային վստահությանը, Տիկին Աստղիկ Խաչատրյանի գլխավորությամբ եւ մաղթում եմ բոլոր հայուհիներին լինեն առողջ ու երջանիկ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գալստյան։ Անվանակարգ ժամանակակից հայուհու իդեալական կերպար։ Ուշադրություն էկրանին։
Ոչ ու ճաշակ թելադրող Նարինե Չարչյանը կոտրում է բոլոր կարծրատիպերը ոչ միայն բիզնեսի ոլորտում, այլև իր համարձակությամբ, կանացիությամբ, ինտելեկտով փոխում իրեն շրջապատող աշխարհը, սովորեցնելով գեղեցիկ ապրել, դարձնելով կյանքը արվեստ։ Իր ուրույն, ժամանակակից ոճով եւ հարուստ կենսափորձով նա կարողանում է կյանքի կոչել անիրականանալի թվացող ծրագրեր ու գաղափարներ։ Եվրասիական կանանց կոմիտեի նախագահ, երկրի դեմք, ԵԱՏՄ երկրների դեմք Նարինե Չարչյանը մեծ ներդրում ունի հայ-ռուսական հարաբերությունների ամրապնդման գործում։ Որպես ժամանակակից հայուհու իդեալական կերպար, նա հաստատում է, որ հայուհին կարող է լինել ոչ միայն սիրող կին եւ հոգատար մայր, այլ նաեւ համընթաց քայլելով համաշխարհային զարգացումների հետ բացահայտել կնոջ անսպառ ներուժը եւ իդեալական կերպարը։ Բիզնեսը Նարինե Չարչյանի համար ոչ միայն աշխատանք է, այլ ժամանակի շնչով քայլելու լավագույն դրսևորում։ Նարինե Չարչյան Տարվա հայուհի մրցանակստանում է երկրի դեմ ոսկե մեդալագիր, ԵԱՏՄ երկրների դեմ ոսկե մեդալագիր, Diamond Style ընկերության հիմնադիր տնօրեն Նարինե Չարչյանը։ Մրցանակը հանձնում է Հայաստանի Հանրապետությունում Ղազախստանի Հանրապետության դեսպանության ներկայացուցիչ Վաուրժան Բարդիարովը։ Я очень рада, что между нашими странами есть тесные дружеские связи и отношения. Спасибо. Շնորհակալ եմ նաև մզգային ստացությանը, իհարկե մեր երեջքուհի Աստղիկ Խաչատրյանի գլխավորությամբ, որ ամեն տարի ողջունում է մեզ, իսկ այս մրցանակը ինձ ավելի շատ պարտավորեցնում է, ես տված եմ լինելու մինչև փորձառություն, մնալ իդեալական և գեղեցիկ։ Հնարավորս արևները գեղեցիկ են, գիտեք չէ, ամբողջ աշխարհում մենք տարբերվում ենք մեր ոճով, մեր մաշկով, մեր հոտով, մեր աչքերով ու մեր գեղեցկությամբ։ Եվ շնորհավորում եմ բոլորին, ովքեր որ ստանում են այս մրցանակը, եւ շատ շնորհակալ եմ համազգային վստահությանը, դուք երկար տարիներ ավելի բարգավաճ եւ ավելի ծաղկուն եւ ավելի լավ ու մեծ միջոցառումներ նվիրեք ու կազմակերպեք մեզ համար, որպեսզի մենք միշտ լինենք տոնուսի մեջ եւ մոտիվացված։ Շնորհակալ եմ։ Мария Ерико, Сирилин Кюрер. Я являюсь представителем посольства Казахстана в Армении. Я очень рад, что я сейчас присутствую на этом мероприятии. Мне нравится Армения, я тут уже живу со своей семьей, 3 года работаю. И мне приятно здесь работать и участвовать в таких мероприятиях тоже. Желаю всем здоровья. Наши давно делают наш мир счастливее и прекраснее. Спасибо вам. Այժմ ներկայացնենք հաջորդ անվանակը։ Անվանակարգ հոգեկան առողջության պահպանման ոլորտում ցուցաբերած բարձր պրոֆեսիոնալիզմի համար։ Մրցանակը հանձնում է հաղորդավար պրոդյուսեր Հայաստանի Հանրապետության Երգի պետական թատրոնի տնօրեն Երևանի ավականու անդամ Արմեն Սարգսյանը։ Բժշկական գիտությունների թեկնածու հոգեբույժ Անահիդա Գևորգյանը տարիներ առաջ հիմնադրեց ալֆա-բետա դիագնոստիկ բժշկական կենտրոնը, իսկ վերջերս բժշկուհու կողմից հիմնադրվել է ալֆա-բետա պլյուս պալիատիվ խնամքի եւ հետստրեսային վերականգնողական կենտրոնը, որը նախատեսված է տարեցների, անկողնային հիվանդների, Ալցհեյմեր եւ այլ թուլամտություն ունեցող պացիենտների, հենաշարժողական խնդիրներով անձանց, հետինսուլտային բուժում ստացողների, ինչպես նաև հոգեկան խանգարումներ ունեցողների համար։ Նրա ջանքերով այստեղ կարելի է ստանալ 24-ժամյա լիարժեք խնամք, օրը 3 անգամյա սնունդով, դեղորայքային բուժում, ֆիզիոթերապիա, հոգեբանի եւ հոգեբուժի ծառայություններ։ Անահիդա Գևորգյան։ Տարվա հայուհի մրցանակը ստանում է ալֆա-բետա բժշկական կենտրոնի տնօրեն բժշկական գիտությունների թեկնածու հոգեբույժ Անահիդա Պավլովնա Գևորգյանը։ Աստղիկ Խաչատրյան
Բարձրակարգ պրոդյուսերական աշխատանքների և մատաղսերնդի մշակութային դաստիարակություն կազմակերպելու համար։ Նանե Սարգսյանը 2011 թվականից հանդիսանում է Happiness մանկական թատրոն ստուդիայի հիմնադիր տնօրենը։ Նանե Սարգսյանը զբաղվում է պրոդյուսերական գործունեությամբ, բազմաթիվ ծրագրեր, ներկայացումներ, մյուզիքլներ կայացել են նրա ջանքերի, պրոդյուսերական տաղանդի և բարձր մարդկային տեսակի շնորհիվ։ Գեղեցկուհին և հրեշը, Մոխրոտիկը, Բրեմենյան երաժիշտները մյուզիքլները, անլռելի զանգակատուն հայրենասիրական ներկայացումը և շատ այլ նախագծեր կյանքի է կոչել Նանե Սարգսյանը։ Բազմաթիվ մրցույթ փառատոների ժյուրիի անդամ է։ Վերջերս Նանե Սարգսյանը Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան դրամատիկական թատրոնից ստացել է առաջարկ ներկայացնել Հայաստանում այդ թատրոնի գործունեությունը։ Նանե Սարգսյան։ Տարվա հայուհի մրցանակը ստանում է Happiness մանկական թատրոն ստուդիայի հիմնադիր տնօրեն, պրոդյուսեր Նանե Սարգսյանը։ Շատ հուզված եմ, շատ շնորհակալ եմ ինձ ահավոր պարտավորված եմ զգում։ Մրցանակները սովոր եմ եղել միշտ ես տալ, բայց այսօր ես ստացա, իմ համար մեծ անակնկալ է, շնորհակալ եմ ձեզ։ Բոլոր կազմակերպիչներին, քանի որ ինքս լինել եմ կազմակերպիչ, շատ լավ հասկանում եմ, թե դա ինչ բարդ աշխատանք է։ Շնորհակալություն։ Անբնակար, պրոֆեսիոնալ տրեյնինգներ իրականացնող և մարդկային ռեսուրսներ կառավարող բարձրակարգ մասնագետ։ Մարդկային ռեսուրսների կառավարման ոլորտը Հայաստանում վերջին տարիներին մեծ արագությամբ զարգանում է։ Այս բնագավառի առաջատարներից է Աննա Հարությունյանը։ Տարիներ շարունակ աշխատելով խոշոր ձեռնարկություններում որպես մարդկային ռեսուրսների կառավարման բաժնի ղեկավար, նա հրաշալի տիրապետում է մասնագիտական հմտություններին։ 2020 թվականից գործունեություն է ծավալում որպես HR trainer։ Աննայի տրեյնինգների մասնակիցներից շատերն արդեն աշխատում են խոշոր ընկերություններում որպես մարդկային ռեսուրսների կառավարման մասնագետներ։ Նա հաջողությամբ իրականացրել է բազմաթիվ նախագծեր որպես մարդկային ռեսուրսների կառավարման խորհրդատու։ 2015 թվականից հանդիսանում է Հայաստանյան մարդկային ռեսուրսների ասոցիացիայի անդամ։ 2016 թվականին Union of National Business Ratings-ի կողմից ճանաչվել է տարվա լավագույն աշխատող Աննա Հարությունյան։ Տարվա հայուհի մրցանակը ստանում է մարդկային ռեսուրսների կառավարման մասնագետ տրեյներ Աննա Հարությունյանը։ Մրցանակը հանձնում է Ֆլեշ ընկերության կոմերցիոն տնօրեն Ալեքսանդր Լալայանը։ Բարև ձեզ, նախ շնորհակալ եմ համազգային վստահության խորհրդին մեր ոլորտը նկատելու եւ այս ոլորտի մասնագետներին գնահատելու համար, ինչ խոսք անչափ ուզիչ պահ է հիմա։ Շնորհակալ եմ բոլոր իմ գործատուներին, ովքեր վստահել են իրենց ընկերությունների ամենաթանկ ռեսուրսը, մարդկային ռեսուրսը ինձ։ Շնորհակալ եմ բոլոր իմ տրեյնինգների մասնակիցներին եւ բնականաբար առանց կամ իմ մարդ առանց որի ես այստեղ կանգնած չէի լինի, դա մայրս է, շնորհակալ եմ անսահման ինձ հավատալու, վստահելու, սիրելու, մի խոսքով ամեն ինչ եմ, շնորհակալ եմ շատ բոլորից, բոլորին հաջողություն եմ մաղթում եւ շնորհավորում եմ մեր բոլոր հայրենիներին մրցանակների կապակցությամբ։ Շնորհակալություն։ Անվանակարգ ֆինանսական ոլորտի վարկային գործի լավագույն կազմակերպման համար։ Global Credit ունիվերսալ վարկային կազմակերպության գործադիր տնօրեն Լուիզա Իգրարյանն ավարտել է Սանկտ Պետերբուրգի արտաքին տնտեսական կապերի, էկոնոմիկայի և իրավունքի ինստիտուտի կառավարման ֆակուլտետը։ Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի կողմից ունի տրված համապատասխան բարձր մասնագիտական որակավորում։ Լուիզա Իգրարյանը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության վարկային կազմակերպությունների միության նախագահը։ Մինչև 2009 թվականը հայաստանյան ֆինանսական համակարգում զբաղեցրել է բարձր պաշտոններ, իսկ 2009 թվականից Global Credit ունիվերսալ վարկային կազմակերպության գործադիր տնօրենն է Լուիզա Իգրարյան։
Տարվա հայուհի մրցանակը է Global Credit Universal Վարդային գազམ་ակերպության գերության գործադիր տնօրեն Լուիզա Իգրարյանը։ Ինձ համար մեծ պատիվ է արժանանալ նման մրցանակին։ Ես շնորհակալություն եմ հայտնել այն բոլոր կազմակերպիչներին, ովքեր զբաղվել են եւ նկատել են նաեւ մեզ, եւ ես հպարտ եմ, որ ես հայուհի եմ։ Շնորհակալություն բոլորին։ Շնորհավորում ենք։ Շնորհակալություն պարոն Բալայան։ Այժմ հաջորդ անվանակարգը Մատաղ սերնդի դաստիարակության կազմակերպման համար։ մրցանակը հանձնում է Հայ ասոցիացիայի հիմնադիր նախագահ Տիգրան Հակոբյանը։ Աստղիկ Ներսիսյանը ծնվել է Արագածոտնի մարզի Օշական գյուղում եւ երկար տարիներ աշխատել է Օշականի համար երկրորդ մանկապարտեզում, որպես դաշնակահար, այնուհետև դաստիարակ, հոգեբան, մանկավարժ, իսկ 2011 թվականից նույն մանկապարտեզի տնօրենն է։ Մանկապարտեզն ի պատիվ Աստղիկ Ներսիսյանի քրոջ Հովանավոր Անահիտ Ներսիսյանի կոչվում է Անահիտ։ Շնորհիվ Աստղիկ Ներսիսյանի մանկապարտեզում բովանդակալից եւ հետաքրքիր է անցնում երեխաների առօրյան, քանի որ նրանց հետ աշխատում են իրենց գործը լավ իմացող հմուտ մանկավարժներ։ Այստեղ տիրում է առողջ աշխատանքային մթնոլորտ։ Աստղիկ Ներսիսյան։ Տարվա հայուհի մրցանակը ստանում է Անահիտ մանկապարտեզի տնօրեն Աստղիկ Ներսիսյանը։ Բարի երեկո, շնորհավորում եմ բոլոր հայուհիներին, անկախ նրանից, ունեն սա թե չէ։ Գնահատված լինել իմ կարծիքով ամենամեծ գնահատական է։ Ես ավելի պարտավորված եմ լինելու, անել ավելի շատ եւ ավելի։ Իմ փոքրիկ բալիկների համար։ Շնորհավորում ենք։ Այժմ հաջորդ անվանակարգը Միկրովիրաբուժության եւ պլաստիկ վիրաբուժության բնագավառում ցուցաբերած բարձր պրոֆեսիոնալիզմի համար։ Թերմինե Ասատրյանը 2002 թվականից մինչ օրս աշխատում է Հերացի թիվ 1 համալսարանական համալիրի պլաստիկ վերականգնողական վիրաբուժության եւ միկրովիրաբուժության ամբիոնում եւ միևնույն կլինիկայում։ Հմուտ բժշկուհին հաջողությամբ իրականացնում է ինչպես էսթետիկ եւ կոսմետիկ, այնպես էլ վերակառուցողական, վերականգնողական վիրաբուժական միջամտություններ։ Թերմինե Ասատրյանն անցել է վերապատրաստումներ աշխարհի հեղինակավոր կլինիկաներում եւ հանդիսանում է հայկական, միջազգային եւ եվրոպական պլաստիկ, ռեկոնստրուկտիվ էսթետիկ վիրաբույժների ասոցիացիայի անդամ։ Իր երկարամյա աշխատանքի ընթացքում Թերմինեն արժանացել է բազմաթիվ շնորհակալագրերի եւ պատվոգրերի, հանդիսանում է հայտնի վիրաբույժ Արտավազդ Սահակյանի սանը եւ մինչ օրս համատեղ աշխատում են։ Բացի էսթետիկ եւ պլաստիկ վիրահատություններից, բժշկուհին իրականացնում է ռեկոնստրուկտիվ միկրովիրաբուժություն եւ հանդիսանում է միակ ակտիվ գործունեություն ծավալող կին միկրովիրաբույժը։ Սիրված բժշկուհու բարձր որակավորումը, երկարամյա փորձը եւ հմուտ թիմը նույնիսկ ամենաբարդ վիրահատական միջամտությունների հաջողության գրավականն են։ Թերմինե Ասատրյան։ Տարվա հայուհի մրցանակը ստանում է պլաստիկ վիրաբույժ, միկրովիրաբույժ, Մխիթար Հերացանվան Երևանի պետական բժշկական համալսարանի պլաստիկ վիրաբուժության ամբիոնի ավագ դասախոս Թերմինե Հմայակի Ասատրյանը։ Շնորհակալություն շատ բոլոր գազམ་եկիչներին եւ չնայած ամենակարևոր գնահատական բժշկի համար դա հիվանդի գոհունակությունն է, առողջացումը եւ արդյունքից գոհ լինելը եւ հատկապես 3-24 ժամ աշխատելուց հետո մեծ սիրով եկել եմ, որովհետեւ իրոք գնահատված լինելը շատ գեղեցիկ է։ Շնորհակալություն։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, որքան էլ մենք գով կանենք մեր սիրելի հայուհիների, ես կարծում եմ, որ մարդկային բառապաշարը չի հերիքում, քանի որ մեր հայուհիներից են ծնվում հայորդիները։ Շնորհակալ ենք բոլորից, սիրում ենք բոլորին։ Այժմ
ներկայացնում ենք հաջորդ անվանակարգը։ Մարդու վերարտադրողական առողջության ոլորտում բարեգործական ծրագրերի իրականացման համար։ Մրցանակը հանձնում է Սոնատո ատամնաբուժական կլինիկայի հիմնադիր տնօրեն, բժշկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, բժիշկ օրթոդոնտ Արտուր Թորոսի Փափազյանը։ Լիլիթ Ադիբեկյանը Հայ ասոցիացիայի հայաստանյան ներկայացուցիչն է։ Ասոցիացիան բարեգործական կազմակերպություն է, որի նպատակն է համախմբել աշխարհասփյուռ եւ տեղաբնակ հայությանը, աջակցել հայ ընտանիքներին, նպաստել ծնելիության աճին։ Հայ ասոցիացիային նվիրատվություն կարող են կատարել բոլորը, եւ այդ նվիրատվությունների շնորհիվ ասոցիացիան հայ մանուկ ծրագրի շրջանակում ֆինանսավորում է երեխաներ չունեցող հայ զույգերի արտամարմնային բեղմնավորմամբ միջամտությանը։ Լիլիթ Ադիբեկյանը նաև դասախոսում է, հանդիսանում է էություն իրավաբանական եւ հոգեբանական աջակցության կենտրոնի հիմնադիր նախագահ, Սոկոլ մեդիա գրուպի գործադիր տնօրենն է, դիվանագիտական ակումբ հասարակական նախաձեռնության համահիմնադիրներից է եւ սոցիոմետր անկախ սոցիոլոգիական կենտրոնի տնօրենն է, Լիլիթ Ադիբեկյան։ Տարվա հայտնի մրցանակը ստանում է Սոցիոմետր անկախ սոցիոլոգիական կենտրոնի տնօրեն, Հայ ասոցիացիայի հայաստանյան մասնաճյուղի ղեկավար հոգեբան քրուջ Լիլիթ Ադիբեկյանը։ Տարիներ շարունակ ես սովորում էի ստանալ այս մրցանակը, որոշ կազմակերպած բոլոր միջոցառումների։ Եվ որ ասում են շնորհակալ ենք, այս պարտավորված ենք պահել, իսկ մեր դա բառեր են։ Ես նոր եմ զգում, դա ինչ բեռ է իմ ուսերին, որ ես պարտավորված եմ պահել այս ոչումը։ Շնորհակալ եմ կազմակերպիչներին, որ ես զգացի սա ինչ է։ Շատ շնորհակալ եմ։ Այժմ հաջորդ անվանակարգը։ Հայրենասիրական բարեգործական ծրագրերի նախաձեռնման եւ իրականացման համար։ 44-օրյա պատերազմից հետո Մերինե Շահինյանը նախաձեռնեց հայ հերոս նախագիծը, որի նպատակն էր աջակցել պատերազմի մասնակից վիրավոր մեր հերոսներին։ Նախագիծը հովանավորեց Մերինեի եղբայրը։ Աշխատանքներին միացան Նիդերլանդներում բնակվող երկու կամավոր եւս։ Նախագծի նպատակն էր ծանր վիրավոր յուրաքանչյուր հերոսի համար գտնել հովանավոր, ով առնվազն 6 ամիս ֆինանսական աջակցություն կցուցաբերի եւ անհրաժեշտության դեպքում կլինի իր հերոսի կողքին որպես հարազատ, որպես ընկեր։ Մերինեն իր փոքրիկ խմբով այցելում էր Երևանի մարզերի հիվանդանոցներում, ինչպես նաև սահմանամերձ գյուղերում գտնվող մեր հերոսներին, ցուցակագրում էր նրանց, հաղորդակից դառնում մեր հերոսների խնդիրներին եւ հետո դրանք ներկայացնում բարեգութ ու պատրաստակամ մեր հայրենակիցներին։ Մերինե Շահինյանի նրա կամավոր օգնականների ջանքերով այժմ մոտ 120 զինվոր հայ հերոս նախագծի անդամ է դարձել եւ գտել իր հովանավորին։ Մերինե Շահինյան։ Տարվա հայուհի մրցանակը ստանում է Հայ հերոս նախագծի հիմնադիր Մերինե Շահինյանը։ Խոնարհվում եմ մեր զոհված հերոսների հարազատների առջև։ Ցանկանում եմ, որ մեր վիրավոր հերոսները շուտ ապաքինվեն եւ մեր գերի ընկած հերոսները շուտ վերադառնան տուն։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել հայ հերոս նախագծի կամավորներին Լուսի Պետրոսյանին եւ Մարիա Հակոբյանին, ովքեր վոլոնտերիայից միացան ինձ եւ օր ու գիշեր աշխատեցին, որպեսզի հասնենք արդյունքի։ Շնորհակալություն մեր բոլոր հայրենասեր հովանավորներին, ովքեր աշխարհի տարբեր երկրներից միացան մեզ եւ մինչ այսօր մեծամասնությունը իրենց հերոսների կողքին կանգնած են։ Ցանկանում եմ, որ հայ հերոս նախագծի նման նախագծեր այլևս ապագայում անհրաժեշտ չեն լինի։
Այժմ ներկայացնենք անվանակարգը։ Կազմամասերքի արտադրության ոլորտում բարձրակարգ տեխնոլոգիական հմտություններ կիրառող եւ հագուստի գեղեցիկ հավաքածու ստեղծող տարբա հայուհի։ Մրցանակը հանձնում է Հայաստանի սպառողների ասոցիացիայի նախագահ Արմեն Պողոսյանը։ Մասնագիտությամբ կաթնամթերքի ինժեներ-տեխնոլոգ Արմինե Ավետիսյանը 2008 թվականից ամուսնու հետ համատեղ Կենսատեխնոլոգիայի ինստիտուտում հիմնադրեց Լակտոբակ ընկերությունը, որը 4 կենդանի բակտերիաների արտադրություն է եւ միակն է տարածաշրջանում։ Արտադրանքը օգտագործվում է կաթնամթերքի բոլոր տեսակների մեջ, որպես հումք, մակարդ։ 4 մերանների արտադրությունից բացի Արմինեն եւ իր ամուսինը կաթնամթերք արտադրողներին տրամադրում են ցանկացած տեսակի խորհրդատվություն։ Բացի մասնագիտական գործունեությունից, Արմինեի տարերքն է նորաձևությունը։ Շուտով քրոջ Լուսինեի հետ համատեղ բրենդային խանութ կբացեն եւ ոճայինն ու օրիգինալը գնահատողներին կներկայացնեն Արմինեի կողմից մոդելավորված կարված հագուստները, որոնց վրա նկարազարդում է քույրը։ Խանութում կլինեն նաև նկարազարդված սպասք եւ աքսեսուարներ։ Արմինե Ավետիսյան։ Տարբա հայուհի մրցանակը ստանում է Լակտոբակ 4 մակարդների արտադրության համահիմնադիր, կաթի, կաթնամթերքի ինժեներ-տեխնոլոգ հագուստի դիզայներ Արմինե Ավետիսյանը։ Այժմ հաջորդ անվանակարգը։ Արվեստի բնակավարում ինքնատիպ նկարչական նոր ոճ ներկայացնելու համար։ Մրցանակը հանձնում է Հայաստանի Հանրապետության ժողովրդական նկարիչ Վալմարը։ Սորպրեսա բրենդի հիմնադիր Լուսինե Ավետիսյանը մասնագիտությամբ հոգեբան եւ մանկավարժ է։ Մանկուց սիրել է նկարել, սակայն տարիներ շարունակ չի հրապարակել իր աշխատանքները։ 2017 թվականին կայացել է Լուսինեի առաջին ցուցահանդեսը, որն էլ սկիզբ է դրել նրա բրենդի ճանաչմանը։ Լուսինեն աշխատում է կտավի, սպասքի, կաշվե իրերի, հագուստի վրա։ Վերջերս նաև փայտե թևնոցների շարք է սկսել հեղինակային զարդանախշերով։ Բոլոր աշխատանքները ստեղծվում են մեկ նմուշով։ Բրենդի գնորդները արվեստասեր մարդիկ են, ինչպես Հայաստանում, այնպես էլ նրա սահմաններից դուրս։ Սորպրեսա բրենդն ունի ներկայացուցչություն Ղազախստանում եւ Ռուսաստանում, շուտով կլինի նաև ԱՄՆ-ում։ Լուսինե Ավետիսյան։ Տարբա հայուհի մրցանակը ստանում է Սորպրեսա Երուսաղեմի տնօրեն նկարչուհի Լուսինե Ավետիսյանը։ Երեկո բոլորին, շնորհակալություն եմ հայտնում երեխի մրցանակի համար, անչափ ողջորները, շնորհակալություն եւ շնորհավորում բոլոր հայրենիները։ Շնորհավորում ենք Լուսինե։ Այժմ ներկայացնենք հաջորդ անվանակարգը։ Էսթետիկ բժշկության բնակավարում նորագույն տեխնոլոգիաների արդյունավետ կիրառման համար։ Այն այվա բժշկական էսթետիկ կենտրոնի հիմնադիր բժիշկ կոսմետոլոգ Նարինե Այվազյանն այս ոլորտում հայտնի լավագույն մասնագետներից է։ Նա սովորել, վերապատրաստվել է Ռուսաստանում եւ արտերկրում։ Այն այվա բժշկական էսթետիկ կենտրոնում իրականացվում է մաշկի երիտասարդացում եւ բուժում։ Նարինե Այվազյանն իր փորձը, գիտելիքներն ու հմտությունները փոխանցում է նաեւ սկսնակներին։ Ցանկության դեպքում կենտրոնում կարելի է սովորել էսթետիկ եւ բժշկական կոսմետոլոգիա։ Դասընթացներն ավարտելուց հետո շրջանավարտները ստանում են Այն այվա կենտրոնի, ինչպես նաև 3 տարբեր միջազգային վկայականներ, որը հնարավորություն է տալիս աշխատել արտերկրում եւ վերապատրաստվել։ Մաշկի բուժումն իրականացվում է հանգամանալից հետազոտություններից հետո, որը հնարավորություն է տալիս ախտորոշել հիվանդությունը, հետո բուժել։ Տարիներ շարունակ Այն այվա բժշկական էսթետիկ կենտրոնը կարողացել է բարձր վստահություն ձեռք բերել առաջարկվող բազմազան պրոցեդուրաների, բարեխիղճ մոտեցման, պրոֆեսիոնալիզմի եւ պատասխանատվության շնորհիվ։
Նարինե Այվազյան։ Տարվա հայուհի մրցանակը ստանում է N. Այվա բժշկական էսթետիկ կենտրոնի հիմնադիր բժիշկ կոսմետոլոգ Նարինե Այվազյան։ Поздравляю всех армян. Շնորհավորում ենք հաջորդ անվանակարգը Որտեղ միջին բիզնեսի բնակավարում օրիգինալ և նկատաշետ կոմորեների արտադրություն կազմակերպելու համար։ Կարինե Հովեյանն ուներ սիրելի հոբբի, պատրաստում էր դոնդողյա տորթեր, մշտապես հիացնելով այն փորձողներին։ Աստիճանաբար հոբբին վերածվեց բիզնեսի, դառնալով ճանաչված ու վստահելի բրենդ։ Փարիզյան Ժելեն արդեն հասցրել է շատերի կողմից դառնալ սիրելի անուն։ Կարինեի համար տորտ պատրաստելն իսկական արվեստ է և յուրաքանչյուր աշխատանքի նա փորձում է մոտենալ ստեղծագործաբար։ Փարիզյան Ժելեն առաջարկում է ամենատարբեր միջուկներով դոնդողյա տորթեր բազմազան թեմաներով։ Շնորհիվ Կարինե Հովեյանի անսահման երևակայության և առանձնահատուկ մոտեցումների այսօր բազմաթիվ առիթներին ավանդական տորթերին փոխարինելու են գալիս գեղեցիկ, համեղ, դիետիկ դոնդողյա տորթերը։ Կարինե Հովեյան։ Տարվա հայուհի մրցանակը ստանում է Փարիզյան Ժելե Պրեզենտիալի Երուսաղեմի տնօրեն Կարինե Հովեյան։ Շնորհավորում եմ բոլոր հայ կանանց, շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին և ցանկանում եմ, որ հայրիկները բոլոր միջազգային հարթակներում հաղթանակեն և ունենան նմանատիպ Շնորհավորում ենք ներկայացնենք անվանակարգը Հիվանդի նկատմամբ հոգատար վերաբերմունքի և բարձր պրոֆեսիոնալիզմի համար։ Մրցանակը հանձնում են երգիչ երգահան Վահագ Ռաշը և Soft Skin էսթետիկ կենտրոնի հիմնադիր տնօրեն Անի Հարությունյանը։ Կարինե Ստեփանյանն ունի աշխատանքային 18 տարուց ավելի փորձառություն։ Աշխատել է առողջության առաջնային պահպանման կենտրոնում որպես ընտանեկան բժիշկ, հետո Անանիա Շիրակացու ճեմարանի բժշկական ծառայության ղեկավար, իսկ 2014 թվականից Սլավմեդ բժշկական կենտրոնում է որպես թերապևտ։ Բժշկուհին շարունակաբար վերապատրաստումներ է անցնում արտասահմանյան կլինիկաներում, սեմինարներում և առկա և հեռավար, դրսի փորձը համադրելով հայաստանյան բժշկության հետ։ Կարինե Ստեփանյանը մեծ ուշադրություն է հատկացնում կանխարգելիչ բժշկությանը և բնակչության առողջապահական կրթությանը։ 2020 թվականի համավարակի հենց առաջին օրերից բժշկուհին նվիրվել է հեռավար հարթակում բազմաթիվ օնլայն հանդիպումների միջոցով մարդկանց տեղեկացվածության բարձրացմանը և անհրաժեշտ քայլերի իրագործմանը։ Բժշկուհին նաև մի քանի հանրամատչելի հոդվածների հեղինակ է։ Առօրյա կլինիկական պրակտիկայում և կորոնավիրուսային վարակից և այլ առողջական խնդիրներից ապաքինված հազարավոր երախտապարտ հիվանդները այս ամենի առհավատչյան են։ Կարինե Ստեփանյան։ Տարվա հայուհի մրցանակը ստանում է ընտանեկան բժիշկ թերապևտ Կարինե Ստեփանյան։ Բարի երեկո սիրելի հյուրեր, բոլորիդ մոտ հարց կարողանալ հերթական բժիշկը, և որքան հասկացան մեր նոմինանտներից կեսը բուժ ծառայության աշխատակիցներ են, երևի թե դա պատահական չէ, որովհետև մեր հայրների կայացած մի խումբ հենց իրենք գտել է բժշկության և բժշկագիտության մեջ, և երբ անցյալ տարվա մարտին Հայաստանի դռները փակեց COVID-ը իր թափանցած փշտամանքով, ես և իմ կոլեգաները գրացինք առաջնագիծ։ Բայց դա քիչ էր, և սեպտեմբերի 27-ի նմանատիպ կիրակի օր դժնդակ պատերազմը փակեց հայոց աշխարհը, և նույն հայրենիներից գնաց նավակները գնացին առաջնագիծ։ Այնպես որ այսօր մենք ապրում ենք շատ դժնդակ ծանր հետպատերազմյան կոവിഡ്յան ժամանակահատվածում,
Երբ հավատացեք, մեր հայ կանանց գրկում է մեր գրկությունը, ինչպես ասում էր մեծնշտերը, հայուների գրկում գտեք ազգերի ապագա։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհավորում ենք։ Ինչը կարող է կազմակերպելու համար շատ պարտավորություն։ Այժմ անվանակար Հանդիսությունների կազմակերպիչ, բարձրաճաշակ դիզայներ։ Մեր ընկերությունը արդեն տարիներ շարունակ մասնակցում է մի քանի միջազգային կոնֆերանսների։ Այս ընթացքում փորձել ենք նաև որոշ միջոցառումներից, միջազգային միջոցառումներից հեղինակավորված փորձը նաև ներդրել մեր երկրում, մեր մոտի event ինդուստրիայում եւ փորձել որոշ էլեմենտներ նաև կիրառել Հայաստանում։ Հուսով եմ, որ բոլոր ներկաները կնկատեն եւ կգնահատեն այդ փոփոխությունները այս տարվա, քանի որ խնդիր ունենք տեղի շուկայում նաեւ туриզմի զարգացման։ Տարվա բնույի մրցանակը ստանում է Prestige Wedding Planner Երուսաղեմի տնօրեն, Prestige Exclusive Flowers Երուսաղեմի տնօրեն, Association of Wedding Events in Armenia Association նախագահ Գայանե Նավիժանի Ոջայանը։ Շնորհակալ եմ շատ կազմակերպիչներին այս մրցանակին արժանացնելու համար։ Ինչպես նաև շնորհավորում եմ մեր բոլոր հայուհիներին, այո, հայուհիները շատ պարտավորեցնող է եւ մեծ հպարտություն է տեսնել այսքան կայացած հայուհիների։ Շնորհակալ եմ ձեզ շատ համադրելու համար։ Շնորհավորում ենք։ Շնորհակալ ենք Անի։ Ցանկանում ենք ձեզ առողջություն, հաջողություններ, անսպառ եռանց սիրելի հայուհիներ, հարգելի հյուրեր, թող խաղաղությունը մշտապես թևածի մեր հայոց երկնքում, երջանիկ եղեք եւ ձեր նպատակները թող իրականանան։ Այսպես բոլոր ներկաների անունով շնորհակալություն հայտնել համազգային դաշնամուրների նախագահ միշտ գեղեցիկ եւ միշտ հենսվրա Աստղիկ Քոչարյանին եւ ցանկանալ նորանոր ծրագրեր եւ նորանոր ծրագրեր։